Yesim. Artık ne istiyorsun? Uçan tarihi o tam işte. Gerçekten ne işte bakalım ya, bu adam tasın çok tıpa kani. Şimdi gerçek zapat üstüne imam var. Data partinin tasın ilk tarihi aslında zırma. Bir kaza tasın tıp tıpa kani, spawn fashion ya aşağı bir tabi liksan etsin, yazılı bir aşağı. Ne kadar silen, ne kadar silen, ne kadar kis kafat dinlelim asin. Spawn fashion nasıl lanmış, iş laf kalıyor. Նույն հարցի շուրջ նույն օրը 3 անգամ մոտեցել եմ, 3 անգամ էլ նույն հարցը բարձրացանել եմ։ Վերջի անգամ խանաձորը մոտեցա, ջղայնացավ ասեցի։ Եղբայր ասեցի, որ ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ էլ ավելի լավ կլինի։ Ինձ բավարարեց ասեցի։ Ես գնացի, բայց ոչ մի բան տեղի չունեցավ։ 18 թվականի հունիսին ես եկա նստեցի հացատուցը։ Ոկոր չեն կապած, ասեք ինչ է եղել։ Ոշիվար, բակի ես ինքս պատրաստում եք գտնել։ Հիմա հո պատրաստում եմ արդեն ավելի լավ։ 20 եմ մայրը։ Չեք կարծում եք կառավարությունը կարող է խնդիր լուծել դրա ժամանակը չէ պետք է դա։ Հա տարի 7 ամսա չի լուծում, դրա ժամանակը չի կարի տարի 7 ամսա։ Մի խոսքով ջան, շատ եմ խփ, շատ հարցեր ունեմ։ Հարցերի հետ է մի բազմ գրում եմ։